Այսօր մենք 6-րդ տարին այս նույն օրը, այս նույն ժամին հավաքվել ենք Եռաբլուրում, որպեսզի հավաստենք իլուր ամբողջ աշխարհի, որ մենք Գուրգեն Մարկան նկատմամբ կատարված եղեռնագործությունը, ես այդ բառն եմ գործածում, եղեռնագործությունը չենք մոռացել, որտեղ մենք այնինչ կատարվել է Հունգարիայում, անձնական վրեժխնդրություն չենք համարում. Ինքը ադրբեջանցի ոչրագործը հունգարական դատարանում, ես ծանոթացել եմ նրա վկայություններին, Գուրգեն Մարկանի նկատմամբ ոչ մի քեն ող չի ունեցել, նա հայտարել և բազմիցս կրկնել է, որ ինքը Գուրգեն Մարկանին այդպես դաժան ձևով սպանել է, որտև հայերը բռնազավթել են իր հայրենիքը Ղարաբաղը և կոտորել են իր հարազատներին իբր տեղ. Այսօր մենք 6-րդ անգամ հավաքվում ենք, որպես իրուր աշխարհի հավաստենք, որ մենք Ղարաբաղը չենք բռնազավթել, մենք Ղարաբաղը ազատագրել ենք, և Ղարաբաղի ոչ մի թիզ, ոչ մի քար, ոչ մի փշուր չենք տալու հակառակորդին, ինչպիսի նկարտումներ դրանք ունենան. Մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի ադրբեջանցի ռազմամոլներին, որոնք վերջերս սկսել են ամենաանհեթեթ սպառնալիքներով սպառնալ մեզ, մեր հաղթական բանակին, վկայենք, որ մենք Ղարաբաղը պահպանելու ենք, պաշտպանելու ենք և դեռ իրականացնելու ենք այն նպատակները, որը Գուրգեն Մարկանյանը կիսատ թողեց. Գուրգեն Մարկանյանը գնացել էր Հունգարիա, որպեսզի իր սիրած մասնակցության մեջ հմտանա, դառնա հայկական բանակի սպա, հայկական բանակի լավագույն սպաներից մեկը. Այսօր Գուրգեն Մարկանյան դպրոցի սաները, մանկապարտեզի սաները նրա ոգով կրթվում են, նրա ոգով դաստիարակվում են, որպեսզի ապագայում պաշտպանեն մեր հայրենիքը, պաշտպանեն այն հայրենիքը, որը դուք ազատագրեցիք, սիրելի սպաներ և զինվորականներ։ Մեր հայոց սպա, Գուրգեն Մարկանյան, քո անունը միշտ կմնա, մեր սրտը մեջ, մեր ուշերում, դու ապրում ես Սուր Հավիտյան։ Մենք սաներն ենք Գուրգեն Մարկանյանի ավա, թիմ 197, Ռուսուր մանկապարտեզի, խոստանում ենք դպրոցում միշտ սովեր է Գուրգենի անունը, միշտ բարձր պա։ Նա զավակն է մեր հպարտ հայազգի քաջարի սպան հայոց բանակի, եղել է անվան խզոր ու խիզախ, դարձել թիրած շտամուն անարկ։ Ուր ենք, որ լինենք, ուր ենք, որ գնանք միասնական մեր հողը մտած ամեն մի թռչնամուն, մեր հայրենիքը սիրով կպաշտպանեմ։ Փառք ես Արցուն ու քո ավարտին, ճանաչիր աշխարհ հայի զավակին։
Iisus Hristos. Mama, mama, mama.